Ну, не будет больше Армении. Ну, кого волнует? Никого. Ռուսական RTR պետական ալիքով Կրեմլի քարոզիչ Վլադիմիր Սալավյովի երկու հաղորդումները արգելափակելուց 2 ամիս անց այսօրվանից դադարեցվել է նաև ռուսական առաջին ալիքի ORD-ի սփռումը Հայաստանի տարածքում։ Պաշտոնական հիմնավորումը ռուսական կողմի 2.5 ամսվա պարտքն է։ Հերարցակումը դադարեցվել է մինչև պարտքի ամբողջական մարումը։ Պարտքի չափը հայկական կողմը չի բացահայտում։ Մոսկվան այն վճարում է հանրային հերարցակման դիմաց։ Каждый день пребывания господина Пашиняна у власти. Փաշինյանի իշխանության մնալու ամեն օրը նվաստացում է Ռուսաստանի համար Կովկասում եւ ամբողջ Արևելքում։ Ռուսիի на Кавказе и на всём Востоке. Ռուսական առաջին ալիքի արգելափակման մասին հայտարարության նախորդ օրը ORD-ով հերարցակվող մեծ խաղ հաղորդման ժամանակ մոտ 20 րոպե Հայաստանի ներքաղաքական վիճակներ քննարկվում։ Հատվածներ ընդդիմության ցույցերից, կադրեր, որտեղ կարմիր բերետավորները ծեծում էին դաշնակցական падգամավորին, ուշ կիրառում ցուցարարների նկատմամբ, պետդումայի падգամավոր Կոնստանտին Զատուլինը, որին 2 տարի առաջ Հայաստանի իշխանությունը անցանկալի անց համարեց, կոշտ քննադատում էր Հայաստանի իշխանությանը, պնդելով, թե այսօր շրջադարձային կետ է հայոց պետականության նորագույն պատմության համար։ Вступив на этот путь предательства не только российско-армянских отношений, но прежде всего ռուս-հայկական հարաբերություններում դավաճանության ճանապարհը բռնելով Փաշինյանը գցեց իր հայրենակիցներին Լեռնային Ղարաբաղում։ Ըստ էության հրաժարվեց նրանցից, դավաճանեց։ Այսօր նա Ադրբեջանի հետ սակարկում է բուն Հայաստանի տարածքը, որտեղ որոշ գյուղեր արդեն համարվում են վիճելի եւ պետք է փոխանցվեն Ադրբեջանին։ Սա ժողովրդի համար դարձել է վերջին գիծը։ Ընդ որում այս բողոքի շարժման ղեկավարը ոչ թե քաղաքական գործիչ է, այլ արքեպիսկոպոս։ Что во главе этого протестного движения встал не политик, а архиепископ. Նկատի ունենալով Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժումը, Ռուսաստանի Դաշնության Պետդումայի ֆինանսական հանձնաժողովի նախագահ Անատոլի Ակսակովն էլ ակնարկեց, թե Հայաստանում դեռ կան ուժեր, որ գիտակցում են Ռուսաստանի կարևորությունը։ Благополучие армянского народа. Հայաստանի բարեկեցության զգալի մասը կախված է Ռուսաստանի հետ հարաբերություններից, մասնավորապես տնտեսական։ Եթե քաղաքականությունից հեռու մարդը առաջնորդում է այս շարժումը, նա հասկանում է Ռուսաստանի պատմական դերը Հայաստանի ճակատագրի համար։ Роль России для судьбы Армении. Կոշ ձևակերպումները այսքանով չսահմանափակվեցին։ Հիշեցին օրեր առաջ խորհրդարանում վարչապետի հայտարարությունը, երբ Փաշինյանը ասաց, որ հապկանդամ առնվազն երկու երկիր գիտի, որ մասնակցել է Հայաստանի դեմ պատերազմի նախապատրաստությանը։ Թեև մայրաքաղաքների անուններ Փաշինյանը չէր տվել, բայց Լուկաշենկոյի մասին էր խոսել։ Ռուսական առաջին ալիքով սակայն անուններ հնչեցին։ Ну, естественно, это Москва и Минск. Ведёт он себя вызывающе полностью. Նա իրեն շատ հանդուգ է պահում։ Մենք իրավունք չունենք այս ժողովրդին որևէ բան պարտադրել, բայց մենք շատ հստակ գնահատական ենք տալիս այս պահին գործող ռեժիմին, ղեկավարությանը, վարչապետին։ Միայն երբ մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունների նկատմամբ կան այդպես խիստ քննադատական արտահայտություններ այս կամ այն հաղորդումներում, միայն դրանից հետո ինչ որ քայլեր անել, այնել բավականին այսպես ոչ համոզիչ իրականացվում էր մեր իշխանությունների կողմից։ Երևանի մամուլի ակումբի պատվավոր նախագահ Բորիս Նավասարդյանը պատրվակ է համարում պարտքի դիմաց ռուսական ալիքի արգելափակումը, հարց բարձրացնելով. իսկ եթե վաղը վճար են, նորից բացելու են, թողնեն որ շարունակաբար խախտեն երկու կողմանի միջկառավարական համաձայնագիրը։ Նավասարդյանը առհասարակ կողմ է պայմանագիրը միակողմանի խզելուն, ավելին կարծում է, որ Հայաստանի իշխանությունների պատասխանը Ռուսաստանին շատ մեղմ է։ Իր գործը չի արել օրինակ Հայաստանի Հանրապետության դատախազությունը, որը պետք է բազմաթիվ գործեր հարուցել, քրեական գործեր հարուցել այս կամ այն բովանդակության հերարցակման համար, քանի որ մենք բազմաթիվ անգամներ ականատես ենք լինում եւ պատերազմի քարոզի, եւ բռնության քարոզի, եւ դա բնականաբար չպիտի անհետևանք մնար։ Ես կողմնակից եմ, որ մենք ավելի հետևողական եւ սկզբունքային լինենք, այլ ոչ թե այսպես պատեհապաշտ որոշումներ կայացնենք։ Ռուսական կողմից դեռ պատասխան չկա։ Հայ-ռուսական հարաբերությունների սրման ֆոնին հայկական կողմը միայն այս տարի մի քանի անգամ դիմել է ռուս գործընկերոջը միջկառավարական համաձայնագիրը վերանայելու համար։ Մեկ ամիս առաջ էր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը չբացառեց այն միակողմանի խզելու տարբերակը։ Գործնական քայլերի մասին սակայն դեռ չի հայտարարվել։